Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է։ Քիչ առաջ ավարտվել է Վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ ազգային ժողովի Բարգավաճայստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի միջև տեղի ունեցած հանդիպումը։ Վարչապետը գրառում է կատարել Facebook-յան իր էջում՝ «Մեջբերում եմ։ Քիչ առաջ տեղի է ունեցել իմ հանդիպումը Գագիկ Ծառուկյանի հետ»։ Հանդիպումն ընդհանուր առմամբ արձանագրել են, որ ստեղծվածներ քաղաքական իրադրությունից լավագույն ելքը արտահերտ խորհթարանական ընտրություններն են։ եւ հաշվի առնելով նաեւ Հայաստ որ Էդմոն Մարոկյանի հետ ունեցած իմ քննարկումները Հունի 20-ին Հայաստանի Հանրապետությունում կանցկացվեն արտահերթ խորհթարանական ընտրություններ։ Տեղาวարում զրուցելու եմ միավորված աշխատանքային կուսակցության ղեկավար Գուրգեն Արսենյանի հետ։ Բարևձե՛ս։ Բարևձե՛ս։ Շնորհակալ եմ, պարոն Արսենյան, ինձ հրավեր ընդունելու համար։ Փաստորեն նշանակվեցին արտահերթ ընտրությունների անցկացման օրը հունիսի 20-ն։ Ինչո՞ք սպասել երձ համար ça եւ ինչու հենց հունիսի 20-ն, ինչ ունենք մենք եւ ուզում եմ թեեգացնեմ, որ օչ թե նշանակված ընդրոցների անցկացման օրը, այլ արծված այն մտաավոր ժամկետը, երբոր կլինի ընդրությունների անցկացումը։ Սામանները նշակացած են, որովհետեւ ընդրությունների անցկացման հստակ օրը արձանագրվում այն պահին, երբ որ, որենքի ուժով խորտանը լուծարվածը համարում եւ մենք գիտենք արդեն այս ժամանակ Կենտրոնական Դրական Ազդայողի կոմիտեի նշանակված ընդրումները որովհետեւ չմոռանանք որ ընդտրական օրենսգիրքը նաեւ ասում այն մասին որ ոչ շուտ 35 եւ ոչ ուշ 45 աճը որը շվի թե բոլորը բա մասինա լինելով հոսքը ես կարծում եմ որ այս կնարկումները որով որտեղ են ունացել իշխող քաղաքական ուժի ներկայացիչներ եւ ռեկավարի հետ այդ թվում նաեւ իմանական կնարկումները որպես հրապարակային գործնական զբաղվող մարտի որպես միաւորած աշխատանքային հուսակության ռեկավար բերեց մեր գործող իշխանության ներկայացիչներին այն մտքին որ ցանկացած դեպքում արտահորթանական ընտրությունները կտա քաղաքական ներկայիրավիճակի հագուսալուցման ալգորիթմ, ասած տակը բերի ննան որ հասարակության anthամները ինչու հասարակության anthամները որովհետև ընտրությունների հիմնական շահառուն հասարակությունն է մաստակում են քաղաքական ուժերը սակայն հասարակության ամբれ այդ ընտրությանը որովհետև ընտրությունները իշխանության ձեռքի գործիքն antamն ինքը նպատակ չէ հասարակության anthամները կտան իրաց վերաբերմունքը իրաց գնահատականը քաղաքական ուժերի կեցվածքին, կորսնայության, այս անդրությունից հետո, նախորդ ընդությունից հետո քաղաքական ուժերի կորսնայության արснаվեցիան հետ կապված այթոներ կտան գնահատականը, թե իրենք ինչպես են վերաբերվում այն ողբերգական իրադարձություններին, որը որտեղի ունեցավ Հայաստանի ամր ողբերգական, որը որտեղ ունեցավ 20 թվականի սեպտեմբերյան ը պետք պատերազմի ժամանակ հատվածում արդյունքներին այդ արդյունքների, արդյունքների նկատմամբ ասենք վերաբերմունքին եւ կտաներ իրենց տեսականը Հայաստանի ա, հնարավոր ապագային որովհետեւ կարծում եմ որ քաղաքական ուժերի ամաստակցությունը նաեւ պետքա պայմանավորված լինի ոչ միայն եղած իրադարձությունների տեղնեցած իրադարձությունների քննադատական վերլուծությամբ այլ նաեւ տեսականով թե միշտ ես Հայաստանն իրանք պատկերացնում որեն ուզում տանեն Հայաստանը եւ հայ ժողովրդին սկսած այդ սփահից։ Պարոն Արսենյան, ի սկզբանե վարչապետն ասում էր ազգային ժողովի խորհրդարանական ուժերին եկեք ստորագրենք հուշագիր, որ դուք իմ հրաժարականի հետ հրաժարականից հետո վարչապետի ձեր տնտեսություն չեք առաջադրելու։ Հիմա ըստ ձեզ պայմանավորվածություն եղավ, թե կուզ առանց հուշագրի, որ որևէ տեխնաձու չի առաջադրվել եւ վարչապետը հրաժարական պիտի ներկայացնի ընտրությունների գնալու համար։ Ի՞նչ առաջ դուք ասացեք, որ տղելա վարչապետի կողմից արված գրառում, հա երևի։ Ուհ։ Էդ գրառման մեջ որով է դետալ չկա, որտեղ ես չեմ մասնակցել վարչապետի եւ Բարգավաճ Հայաստան խորհրդանական խմբակցության ղեկավարի քննարկմանը։ Միգուցե հենց ստեղել պայմանավորվում են որ որով է հوشագի ստորագրել կամ բանավոր են պայմանավորվել կամ ինչ որ մի բան աղելա, չա։ Ես ցավոք սխտի կամ փարկաստու չեմ ներկա չեմ եղել այդ պահին, որ իմա դες և մեր հեռուստատեսություններին ամբողջ ինֆորմացիա դรามատրեմ եւ ասեմ, ça espesa որտեղ ես տեսել եմ, լսել եմ եւ հաստում եմ։ Ես չի դրում ենք, որ ասենք, ինչի ինչով է պայմանավորված այդ մտահոգությունը, հա, իշխանության ներկայացիչների կողմից, որ արեկ փաստածու ստորագրեն, որտիսի ա Տեխնոցը չառաջադրեք։ Ինչը, որտե Տեխնոցը առաջադրելու գայթակցություն կա։ Ասենք մենք Հայաստանում ես մեր սեպտեմբերյան իրադարձությունների ավարտից հետո բազմաթիվ անգամ ականատեսական ականատեսերանք քաղաքական գործընթացի տակ կողերած արկածախնդրական գործողություններ, որը որ շատ վտանգավոր է երկրի համար, որը շատ ֆն վտանգավոր է պետության համար։ Հիմա կարա չէ ասենք լինի գայթակցություն այդտեսի, որ խորամանկ բան արվել է, լի կոմբինացիա արվել, դուք հրաժարական տվեք, մենք Եվ այդ բանն առաջադրվել ու ասենք իշխոր մի հատ բայց մեծամասնությունը իշխող խմբակցությանը դա ես էլի իացնում եմ էլի որքի՞ այդ արկածախնդրությունը չլնի իշխող խմբակցության վրա ասենք չլնի բանի ճնշման բանի գործիքներ չփորձեն իշխող խմբակցությունից գողանալ падգամավորներ որը այդ process-ի բացառնումը բանահողած որպեսի մենք գնանք քաղաքական ճարաբարով քաղաքական գործընթաց իրականացնենք այլ ոչ թե իրականացնենք ով ում ոնց կխափի ու կգցի գործընթաց ինչեւ որ Հայաստանում հաստանի քաղաքական որակարկում եղել է, էլի։ Մենք չենք ցածառու, չէ՞ որ դա եղել է։ Մենք տեսել ենք։ Ինչեք կարծում վարչապետը, երբ հրաժարական կներկայացնի եւ երկու անգամ չընտրվելու դեպքում խորհրդանը երկ կլուծ արվի։ Դե հենց նոր դուք ասացիք, հենց վարչապետը դրժարական դերկազմել դեպքում։ Դա դանակա, ես ցես երբ հրաժարական։ Ես խորհրդանի միստերի օ բանին ծանոթ չեմ, էլի, ժամանակացություն, եթե Շուտ հարցն եք ես դուս ամբողջ այդ մասին ինֆորմացիա կտայիք Զանգեայի, ասենք օրինակը, Խորտյանի Պաշտոնյաների ծորեբեկի դետոկս է այսպես, ասենք, ցավոք ես արդյունքը այդ հարցը կտակ այն մարդկանց, ովքեր որ աշխատում են Խորտանում, ես Խորտանում չեմ աշխատում, սակայն ենթադրում եմ, եթե ասելա մինչեւ ունիսի 20-ն, ուրեմն դրանից հետ է գող։ 35-40-ը։ 45 գոլ եթե մենք հետ են գալիս, ասենք նոյեմբերի 15-ը, չէ՞։ Եթե 45 գոլ ենք հետ գալիս։ 20 և 25, հա, 20 մայիսի 5-ն է։ Մտածում եմ, դա նշանակում է ապրել անցվա անց ընթացքում այդ իրադարձությունը պետք է տեղի ունենա։ Պողոն Արսենյան, 17-ի շարժումը, ինչպես կազմակերպքի սրան, իրենք ասում են մեր օրակարգը իշխանության հերածումն է։ Պողոն Արսենյան, 17-ի ոչ Ա գաղափարախոսությանը վշակով նրանք կմասնակցեն այս արտահերտ ընտրություններին այն առանձնահատկությունների որը Փաշինյանը պիտի կազմակերպի։ Իրենց հիմնական մեխսը սա էր որ չենք մասնակցել այդ ընտրություններին։ Իրանք չեն ասում է, իրանք էլ երբոր ասում են պիտի Փաշինյանը չկազմակերպի, իրանք ասում են տավեք մենք կազմակերպենք, որտեղ իրանք ձեռագրեն մենք ցան, այդ դուքն ասում եք 17-ուն նկատի ունեք։ Պարզ չի որ դա բանը ռևալի շձկտող այն համակարգնա ֆեոդալ ֆեոդալական վաների, կալվացատրերի, որոնք որ զրկվել են Հայաստանում իշխանությունից։ Պարզ չի որ Հայաստան մարդ չկա որ իր մա դա պարզ չլինի։ Բոլորի համարอ่ะ, ի՞նչ, մենք հիմա պետք է նստենք մեծ գցենք ինքնախապեայության դիրքը, այդ մարտիկ զրկվել են հեքիաթից, ուսումն վերադառնան հեքիաթին։ Մենք էլ ասում ենք մեծ մարտիկ է կարթեն, հեքիաթը ավարտվելա։ Մի հավատացեք որ նորից կկրկնվի ձեր համար այդ հեքիաթը։ Ի՞նչ լինի։ Հայաստանի ժողովը որոշելա որ ձեր համար չլինի հեքիաթ, այնք Միգուցե այդ տ്യാնքը այնքան էլ բան չի էլի հայաստանի ժողովրդի մարդ այդ տ്യാնքը այնքան էլ բար վոք չի, հա, այդ տ്യാնքում ցավեր կան, բաներ կան, հա, խնդիրներ կան, բայց մենք մեկ խնդիրները կլուծենք, մենք վերջացել ենք, դուք մի զբաղվեք մեզով։ Սիրելինես դուք զբաղվեք Ձեզ։ Դուք 20 տարի զբաղվացիկ մեզնո, մենք տեսանք թե մենք ինչի եկանք։ Մենք եկանք քարանձավային վիճակի, քարանձավային փոխհարաբերությունների։ Մենք եկանք մարդկանց իրար ապելու բանի հասցրեցինք։ Մենք եկանք հասանք նրան, որ ասենք, երբ որ Ձեր դեմ քաղաքական մի հատ միավոր սկսեց գործողություններ անել, ողջ հասարակությունը միանգամից vote եկավ ասեց հաջողություն գնացեք։ Մենք եկանք մի վիճակի, երբ որ ասենք, երբ որ 18 թվականի իրադարձությունները տեղի ունեն ու ապրիլյան 930 համայնքում Հայաստանի մատաղարեցին, որ լա բրցանք, վերջապես բրցանք սրանցից էլի չի մասնակցեն, կարծում եմ պետք չէ մռացել։ Իսկ այն մեր կյանքի այն բարդ ու դժան հատվածները, որը որ, -որ հետոյ է եղել, հա, մենք ենք դրա պատասխանատուն ու տերը, մենք հայ ժողովուրդը։ Մենք մեր սխալների համար վճարել ենք, հասկանում եք։ մենք, մենք մեր սխալների մասը էլի կվճարենք, բայց մենք ունենանք նաև հաղթանակներ, հաջողություններ, մենք ունենանք ապագա ճակատագիր, որը որ մենք կտնորինենք, հայ ժողովուրդը։ Եվ ոչ թե մի խումբ, բան, ժառանգականության իրավունք սա փազան իրականքում իրաց վերաբաշխ գալבացած արել ֆյոդալներ բացելը ոնց ասեմ է պարոն արսենյան հիմնական հաստարակը որ պիտի փաշինաի չանսկացի ընտրությունները այն է այդ նույն 17-ի կողմից՝ մյուս ընդդիմադիր կողմից որ կկեղծվեն այդ ընտրությունները բանը հակված է դիտածելու արժեք որ այս իշխանությունը իզորո կլինի չի ասեմ իզորո կլինի կամ ցամբություն կունենա դեղցելու այդ ընտրությունները աննջան այդ թեորետիկ բաները հա թեորետիկ դատողությունները թե կկեղծի իշխանությունը դա բանի ի՞նչ ասեմ գյուլնա ստատի հեքիաթն է ի՞նչու է գܒացառում ի՞նչու է այսօր պահերը խտիր չունի ի՞նչու է գܒացառում է դա ես ասացի գܒացառում եմ բայց ես ասացի դրա մասին խոսում են այս ժամանակ երբ որ դա տեղի է ունեցել որովհետեւ ցանկացած քաղաքական փոխության պարագայում հա ցանկացած կոնֆիգուրացիա ի՞նչոր մեկը կարող է ասի դու կեղծ ես ես չեմ հավատում հասկանու՞մ եք դա սիստեմային երևույթա էլի այս սիստեմային երևույթի վերաբերան մտնող անհատական կու համակրանքով ցանկություններով ու կասկածանքներով դա առնվազն առհամարական վերաբերմունքի հասարակության նկատմամբ ախոր հասարակություն պետք է հասկանա չէ երբեն իրան առհամարում երբեն իրան փորձում բանի տեղ դնել էլի միամիտի տեղ դնել ֆռսնել վոտի վրա այդ մատտոս ֆռսնողների գործիկն է դա էլի որ ասում եմ հիշում եք տնսբանկը մատտոս ֆռսնողներ կային բանում խարդախներ էլի ավտոկայանի մոտ մատնոց են վրոստում մարկանս խափում են մարկանս փողերը կըում են հա հիմա այդ մատնոց փրփրացնողները հայտնվել են քաղաքականության մեջ մարկանս բորչ մեծածը կը կեղծի որովհետեւ ինքը պետք է կեղծի որովհետեւ կը կեղծի ու կը կեղծի հայաստանի ամենա չկեղծված ընտրությունները եղել են նախոր քաղթանական դրույժները համոզենեք թե ինչ է այո այսքան մենք ունենք վիճակագրական հերթական հետեվյալ բանը հա համեմատական համեմատություն անելու համար հետեվյալ փաստերը բոլոր ընտրությունները հայաստանի քաղթանական այս եթե օդաները ժամանակ կերծվել են, ես տեսնեմ, էլի անձամբ եմ ասում, գիտեմ ոնց է կերծվել։ Ու ինչ մաներով, ինչ չափով, ինչ գործիքներով ու ինչ բանով մարդկանց ինչպես փչացնելով էլի մարդկանց, ինչ քանակի մարդ փչացնելով ներգրավելով այդ հանցագործն սխեմայում, տեսել եմ։ Ու տեսել եմ ընդրություններ, որը որ չի կերծվել։ Հիմա չկեղծված ընտրությունների հղինակին մեղադրում են ասում են կեղծի այն մարտիկ, որոնք մենակ կեղծված ընտրություններն են։ Ասեն անժամանակ չկար անհրաժեշտություն, որովհետև հեղափոխությունը ունեցել է։ Հիմա այլ չկա։ Հիմա այլի իշխանության պահելու խնդիր չունեն։ Իսկ հիմա։ Ասեն հիմա չկա։ Եթե ժողովուրդը որոշի որ Փաշինը պիտի իշխանություն չլինի, Փաշինը իշխանություն չի լինի։ Ախր դա պետք է հասկանալ։ Աստեղ գա հետեւյալ բանը, հա։ Պատասխանատվության, շարունակականության խնդիրը, այդ մարտիկ ասում են ժողովուրդ Բանա, նարատիվա էլի, երկ, երկու կարևոր նարատիվա։ Այդ մարտիկածն է, այն խմբավորում ասեմ, ᱡորթը կապչունի։ ᱡորթը որոշումը սխալ լալում, հետո արդյունք իրանք ժողովրդին հանում են այդ պրոցեսից։ Այս թիմը, որը որ ժողովրդի քվեով է եկել իշխանության ու վստահոմամբ ժողովրդի բարձրագույն, ասենք, վստահություն վայելող թիմ է, չէ՞, այս թիմն էլ ասում առան ժողովրդի չի լինի։ Իհարկե այս թիմը ցույց տվեց, որ ասենք այդ վստահությունը, ու վստահության իրացումը տարբեր մաներն է։ Արդյունաբացության տեսանկս ռոբլեմներ, այդ ապատերազմի, դիվանագիտության, դիվանագիտական աշխատանքում աշկատան ռոբլեմներ, արդյունքում ապատերազմ, ապատերազմի արդյունքում շատ ված հետևանքներ ունի մեր համար, սակայն, սակայն, հա, դա որևէ կերպ չի ասում նրա մասին, որ իրանք անօրինական են։ Անարժունաբետ են, բայց անօրինակ չեն։ Հիմա այդ մարդկանց մասին, որոնք ասում են առանց ժողովրդի ընտրության մասնակցության ճիլին իշխանության ձևավորում, այս մի թիմը ասում է իրանք կեղծելու են, դրա համար մենք ցանկ որ Ջորթին արանքից հանեք։ Այդ ծավ ի՞նչ է դրա մեջ, հոլորը հասկանում եմ։ Ես էլ որպես ասենք Հայաստանի քաղաքական համակարգի մաս, Հայաստանի քաղաքացիներն ու մեր համակայացածները բոլորը բացատրում են դրա մասին, որ այս կինոն սա դրա մասին է, ᱡորթ ջան, ոչ թե նրա մասին, որ Փաշինյանը լավ իշխանություննա, արժանավետ իշխանություննա, չգիտեմ, Հայաստանի ամենափաշինյանը օրինական իշխանություն է, այս թիմը օրինական իշխանություն է, եւ օրինական իշխանությունը փորձում են հերաշնել իր պատասխանատվություն ադ չեն մարտիկ, որոնք կանքում պատասխանատվություն չեն կրել։ Մենակ իրավունքից են ստոբել այդ մարտիկ։ Չի լինի դա, որովհետև հայաստանի քաղաքական համակարգի առողջ համակարգի ներկայացիչները, որոնք որ անձնական շահ գերգրվածություն ունեն, այդ արժան գիտեն դրա դեմ պայքարելու մեկը ես։ Ես հայաստանի քաղաքական համակարգի մաս եմ, հայաստանի քաղաքացի եմ, ծնվել եմ, մեծացել եմ հայաստանում, Երևանում, երևանցի եմ, ու ես ալևս երբեք թույլ չեմ տալու այն բոլոր գործիքների կիրառման, որ մենք վերադառնանք феոդալական համակարգ։ Մենք մի անգամ կարar մեր հետ դեմքը տեղի ունենար։ Այլ երկրորդ անգամ չի լի, որտեղ եթե մի անգամ մեզ խափել են խափողն է մեղավոր, եթե երկրորդ անգամ խափեն մենք ենք մեղավոր։ ես ցուրջ ենք ասում, մենք երկրորդ անգամ խափեն։ Իմ համակողակացիներին, Հայաստանի բնակիչներին, արդ երկրորդ բնակող մեր հայրենակիցներին անընդհատ պետք է ճախատեն, որ մեր ճանապարը մեկն է։ Մենք պետք է հասկանանք, վերագիտակցենք թե ուրեն գնում։ Ինչո՞ւ էսպեկ։ Մենք պետքա պայքարենք տեղիտության դեմ։ Մենք պետքա վերացնենք համատարած ապտելության ռեժիմը, որը որ մծրեցին։ Երկու կողմից նայեք, երկարտանեն հետո էլ։ Մենք պետքա պայքարենք քրտության համար, մենք պետքա պայքարենք երեխաների դաստիարակության համար։ Մենք պետքա հասկանանք, մեզ ինչա պետք, ինչ հասարակությաննա պետք, որի հիմքերը մենք հիմա են դնում, որտեւ են հասարակությունը, որը մենք էսօր ունենք, հասարակության ակտիվ անդամները։ Այդ հասար կեցվածքի ու բարք ու քարքի հա իրանց մտածողության հինքերը դրվելա 89 հազարակ թվականներին ու պրեմ մեծ բացཐོղումով որտեղ այն ժամանակվա իշխանությունները զբաղված էին պատերազմով տնտեսական խնդրի վերացմամբ եւ այլն բայց այդ մarticle-ը մոռացան որ ամենակարևոր հարցերից մեկը դաստիարակության երեխերի դպրոցում որը որ աչքած բարձի թողի արեց ու ունեցան կեն հասարակության այս սեգմենտը, որը որ մենք իմա ունենք, որը որ ռոբլեմա ունեցել դաստիراكության եւ կրթության։ Այս այդ մարդկանց համար չի եղել կրթությունը, գիտելիքը, դաստիراكությունը, մարդկային բարձագույն արժեքները մագնիս։ Նրանց համար ուրիշ բան է դա, ուրիշ բաններ են եղել։ Մեն յութական բաներ, ասենք, յութական հաջողություններ, իշխանության մեջ, ասենք, բոլոր հնարավոր գործիկներով ինչ-որ բանի հասնելը, հա, ինչ-որ աշտոնի նշանակվելը եւ այլն, ես ընդհանրապես հիշաստնամ, ախ, իսկ ինձ գրանցելու բանը ուզել է այն բանը տարածված արտահայտություն որ ասենք այն ժամանակ ասած ծրան գործ տվեցին։ Չեն ասում էս մարդուն նշանակեցին նս պատասխան գործ տվեցին, այլ չէին հնարավոր չէին ասում որ այդ մարդը, մարդը մի բան այդ իր աշխատանքի արժույքում օրինախախման արժունքներով տանիտում։ Հայկական միջավայրը էս բանը, մեր հասարակությունը գտնում է հսկայական ճշմարտակ։ Տեղի ունենում ասենք տարբեր աղբյուրներից ներքին եւ արտաքին աղբյուրներից օղերների լվացման մի հատ մեծ process է, էլի մեդիա քլինինգ։ Հասարակության անունքատ ուզում են շղեն, հասարակության ուշադրությունը ուզում են տանեն այն հատվածներ ու այն հարցերի վրա, որը որ ասենք էական չի։ Բերում եմ շատ բան օրինակ, դամ հայտնվել են մարտիք արդեն ասենք Յան ազգանոնով, որոնք որ Հայաստանի տարածքով քենսաբնական միավորումներ որոնք որ գաստրոլեր են դալիս Հայաստանում ասենք մեր վերաբերանի շոր բաներ են ասում թե զր բաներ կեղտեր ըն տարածում բաներ Հայաստանի քաղաքական համակարգի մարդկանց մասին շու ռուսական դաշտում են սկսել շոր բաներ անել զարմանալի բան է այս մարդկանց թվում է թե մենք կարճ իշխություն ունենք մենք մորանալու ենք այտանը։ Իքը չէ, մենք էս բայն ենք բարձի ճակում։ Այս պայից դուս են գալու։ Հետո ծզծի ցաղից արցանելու ենք, ասենք են, են ի՞նչ էի կանամ։ Ինչ էի ասում ինձ մասին, մեր երկրի մասին, մեր գրի քաղաքական ցուցիչների մասին։ Այդ կեղծ լրատվությունը, որ տարածում կարգայան, եք, ասենք դու պատասխանատու ես դրա համար, էլ արեք մեր մոտ Հայաստանում կա գործող քարական օր։ Հիմա արեք այդ օրենսգրքով պատասխան տալու։ Այդ ասելու ենք, չենք թողալու իրանք դաս մարսը։ Մտնելով չանցնի։ Ժամանակա էլի ստացվել է, ասենք հիմա մենք այլ բաներով են զբաղված։ Ուզում եմ ասեմ հետեւյալը, որ հայկական հասարակությունը, դա մեր հասարակությունն է։ Մենք ուրիշ չունենք ана չի։ Սա մեր երկիրն է իմ, ու ձեր աշխատակիցների այն մարդկանց, ովքեր որ պայքարում են ամեն օր իր anthrac երեխքի ապագայի համար, իր anthrac տնոպահելու համար այն մարքան церկինն է ովքերով ստացել են սառակներ գաճ քսելու որ էլի իրաստունոպահ են stedis գնացել են լոս անջելոսն են որեն իրաստու ես մի հատ երկիննա մեր ես դում եմ միゃก երկինի վրա այն ինչ հարձակումները հիմա տեղի ունենում ու այդ բոլոր հարձակումները կառաբարվում էլի ցավոք սրտի այն феոդալական խմբավորման ներկայացիչների կողմից որ 20 տարի հայստանը կերել apparatus Բոնոսյանը բայց գործող իշխանությունների ի վիճակի են ձեր ասած խնդիրները լուծել։ Մենք գործող իշխանության վրա չենք թողում այդ ամեն ճանը։ Ես հիմա որ նստել եմ, այդ այս հուզված այս բաները ասումը, հա, այս մասին շարադրում եմ, չէ՞ մաստակցում են, չէ՞ որ պիսի մենք բոլորս միանանք այդ պայքարին։ Մենք բոլորս լուծենք այդ խնդիրը, որ ձեր ասում, ո՞նց ընդհանուր տունն է սա։ Ի՞նչ կարա ասենք Արսենյանի տունը շատ գերեցիկ մակուլի կողք կախբանոց ջիլում է տենց էլի։ Մենք պետք է մեր կողքի ախ միթ հողվանդերի կողքի աղբը մաքրենք հասարակական աղբը մաքրենք որպեսզի առաջ մտելուց ստեղծենք որտեղ մենք հիմա ունենք ասենք 6 տարեկան երեխեք որը որ դպրոց են գնալու այդ երեխա 12 տարի հետո դառնալու շրջանավարտ չէ հիմա մենք պետք է հասկանանք մեզ ի՞նչ շրջանավարտ է պետք ի՞նչ գիտելիքներ եւ ի՞նչ դասիրակություն ունեցող որտեղ մեզ պետք անում են շրջանավարտ որը որ 12 տարի անընդհատ իմանա որ ծառ կդրել, ի՞նչ կարելի ծառը պետք է տնկել ու ջրել 8 դոթել չկա, լաղը պետք է հավաքել ու շրջապատը մաքուր, այտեն շրջանն ավարտա պետք, որ հետո իր սախ տանկում իրերը երեք է քին դա սիրակի։ Եթե մենք դա չենք անում, մենք 12 տարի հետո ու մենք շրջան ավարտ, որը որ ծառնել կը կդրի, մարտել կը խփի, հասկանում ես, ասենք միջավայրներ կախտուտ, հետո ովը անքրելու է, սերկրությունը ոնց ինչ են ասելու մեր մասին, այլ ժամանակ այն սերունդները, որոնք որ պիտի մեզանից շառանգեն, հա, ապագան, ինչ են ասելու մեն մասին, չեն ասել, դու կով եիկ։ Ինչ ինչ արեց Եթե ոչ կարած, ասած, ասենք, ծայրահեղանգություն տալու ես։ Ո՞նց անեն։ Մենք դրանamar չփայքարենք։ Դուք ասում եք իշխանությունների, իշխանությունը ամբորց են, իշխանությունները իհարկե արտասահմանյան լրջագույն խնդիր ունեն։ Իհարկե իշխանությունները ասենք ընքան գտնախապոիտի մեջ են հաջողությունից որունել, բոլորի հետ են լումը։ Բայց մա չօկտենք մեր երկրին ու մեր հասարակությանը, որբիսի էt ամեն ինչը բերենք կարծի։ Ամեն դեպքում մտածում եք արդյոք որ փողոցը կհանգստանա, եթե կրկին Փաշինյանն ու իր թիմը անտրամբերվի չէ՞։ Փողոցը, փողոցի նում... հանգստանալու ֆխտիրը հետեւյալն է, հա։ Մենք այսօր փողոցում տեսնում ենք process-ներ, որը որ քաղաքական որ անհամաձայնության դրսևորումն է։ Քաղաքական պայքարը ամենօրյա, առօրյա որով է։ Գերբ քաղաքական պայքարը ի՞նչ դատարում։ Միշտ պետքա լինի ընդդիմության պայքար, իշխանության դեմ։ Ո՞նց է դիմությունը։ Անդիմությունը պետք քաղաքական պայքարն է, որտեղ մենք հիմա ֆորց մայորային վիճակի մեջ ենք։ Պայքարի գործիքները ֆորց մայորային են, հասկանում եք։ Ես օրինակի համար առաջարկել եմ Փաշինյանին, ասել եմ հետեւյալը, իչ ասեք շեմը 3% անցողիկ շեմը։ Որպես ի՞ն քաղաքական ուժերը, ովքեր որ ասենք Կառավարությունում հազար աջակից ունեն։ Հայտնի խորտանում խոսում ոչ թե փողոցում խոսում։ Մենք պետք է խոսա, պետ չի, որ քաղաքական պայքարի մասնակիցները փողոցում իրական, թու կնեն խորտեն քաղաքական ամբյոնից խոսան հասարակության հետ, ոչ թե փողոցում թողենք։ Էդ արդյունքը կարելն է, կարել էլի, որտեվ ես կարծում եմ որ ավելի լավ է քաղաքական պայքարի տեղը եւ թատերաբեմը լինի խորութարան եւ ոչ թե ասենք որևէ փողոց, որը որ ասենք որի արքելա փակումն այն պրոբլեմն էստեղում բնակիչներինով ղերտը ափրում են էլի։ Ինչու՞ բնակիչներին իրանք ունեն։ Դա ի՞նչ եմ ուզում ասաս։ Ասենք մենք հիմա մեն, ասում ենք ազատության քաղաքական պայքարի կարևորագույն բաներից մը ազատություն ու ամենաթողություն տարբեր բան են։ Ազատության մեջ ասենք դու պետք է իմանաս որտեղ աբարտում քու բանը էլի ուրիշների խանգարելու ճարմանը։ Ես փայն ուզում եմ նաև տեղեկացնեմ որ ես ողջունում եմ ասենք իշխանությունները ես պահվածք փողոցի նկատմամբ ես պահվածք որ իրեն գorElse գայթակցություն չեն, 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 չեն գնում ռեպրեսիվի դօրձներով չէ՞ վտանգ չեն տեսնում դա է պատճառը որ ռեպրեսիվ միջոցների չկնում ողջունում եմ ես պահվածք հիմա մենք կարող ենք ցանկության դեպքում 500 հատ տարբեր բաներ ասենք <դյան> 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 Հա, բա հիմնավորումներ բերենք, ոթանք չեմ տնում, խորամանկ են հերրատըսը, քաշա, այսինքն 500-ը կարող են, բայց ես ասում եմ ոսք չնում այս բահվացքը, ուրիշ բան չեմ ասում։ Որս բահվացքը պետք է մնա։ Մեր կարևորագույն խնդիրը այս բահին, հա, ոչ թե ընտրությունների հաշկա, ընտրությունը գործիքն է։ Գործիք։ Միջոց։ Մենք նպատակը պետք է ֆիքսենք, մենք ուրենք գնալու ինչ ինչ ին երկيرين կունենալու։ Աrcիոք մենք Դոնա վերագործարկում անելու ենք մեր երկիրը թե չէ։ Այսինքն մենք հաշկանալու ենք, որ աշխարը այլ ճանապարհով է գնում։ Մենք հաշկանալու ենք, որ աշխարը այլ process-ներ ընդ տեղ ունենում։ Մենք հաշկանալու ենք, որ պետք է ինտեգրվել աշխարին։ Մենք հաշկանալու ենք, որ ասենք պետք է մի հատ վերանայել մեր հարաբերությունները, փոխհարաբերությունները գործ Հայաստանի ճաշտում տնտեսական ճաշտում գործնություն դեռն ավելի արժանավետ։ Մենք հասկանում ենք որ հայկական միտքը ոչինու այումել հայկական արտադրանք կամ հայկական բրենդը պետք է անպայման սկսվի աշխատել։ Մենք հասկանում ենք որ դերաբար պետք է ռեսուրս ծախսել, ժամանակ ծախսել, գիտություն ծախսել, որովհետև մենք ճունենք ածխաջրածների հսկայական աշխարհներ, ասենք մենք նապթի Տակ, ծով չունենք մերտակ, գազի ծովը չունենք, մենք, մենք պետքա կարողանանք, այն ինչ ասենք, մեր ხედքը օգտագործենք։ Իսկ մենք այդ ხედքը պետք է, խեկ է խեկ ասենք հասցնենք այն វិճակի, որ այդ ხედքը դառնա օկտագորցելի, մասնագիտական հնդույցը հավելանալ, դիտելիք ավելացնել, գիտության վրա պետքա մենք անպայման ասենք հսկայական ռեսուրսներ տրամադրենք, կրթությանը տրամադրենք, որպեսի մարդկային մեր պոտենցիալը, որը մեր միակ հիմնական հարստությունն է, դառնա մրցունակ, դառնա ը պահանջված դառնա արտադրողական։ Այդ կոնցեպտն է, որը որ պետքա փոխել հիմա։ Այդ կոնցեպտի մասին ոչ ոք չի խոսում, բոլորը խոսում են Փաշինյան գնա, որ մենք գանք որ չգիտեմ, մտություն անենք, որ որ ինչ արեն։ Եթե Փաշինյան գնա դուք գալիս եք ընտրություն անել, դուք դարը հետո ինչ է կանել։ Հետո իմ ասեմ, ոչ ոչ, բան չի ասում, դա չտեսնենք, ով ինչ է ասում։ Քարոզարշավի ժամանակ ամեն ինչ բարս կլինի։ Օլբովանդակության մարտը։ Ուզում եմ ասեմ, հետեւյալը, բա մինչեվ քարոզարշավը, մինչեվ հիմա մենակ մի առած աշխատանքային կուսակցության նախագահ պետք է նստի, իա ելույթներ ժամանակ խոսարապապային կոնսեպտից։ Չունեն այդ մարտիկ որևէ հնարավորություն այդքան խոսակ ելույթներ միանգամել ապագայի կոնսեպտը շարադրեն իրancs։ Թե մենակ Արսենյանը պետք է գնա նստի, ասի գիտեք, ի ժ ես կոմ պետք է նայեք, այնտեղ որ նայեմ, այ կանտեղ բանը փակուղի է։ Էլի գնալու եք տանկ պատին ջարդ ու խոր դնենք, էլի ասենք, վայ, ես ոնց եղա։ Էս կոմ նայեք։ Էդի մենակ Արսենյանը պետք է, մենակ ես պետք է նստեմ տարբեր բանوں, հեռուստայ ether-ներում դրա մասին գրեմ, խոսամ, մարտիկեր երբեմն-երբեմն, ահա, ապերս սա լրս խնդրում եմ, էս մարտին չախոսում, հա։ Էդ ես պետք է անեմ մենակ։ Բայց իրանք քաղաքական համակարգի ներքաշք։ Մասնակցելու եք այնպես չէ՞ ընտրությունների բան Արս Ուրալնում արtorch որոշումը ինչի՞ց է կախված, մասնակցի։ Դա ի՞նչ է, դա մեր կոմպոնենտներից է, դա չէ։ Ու քաղաքական քաղաքականությամբ զբաղվում մարդը, հա, ես ինքն քաղաքական որոշումների վերաբերյալ նախորոք բաներ չեմ անում, էլի հ հրապարակումներ չեմ անում, եթե քաղաքականության կարևորագույն բաներից մեկն է, գործոններից մեկն է։ Երբեք մի առաջընկի իրադարձություններից process-ի մեջ նկատի ունեմ էլի process-ի ունից առաջ մենքի գլխալ ժամանակը քննարկումների արդյունքում ցույց կտանք թե մենք ուր ենք ուզում, ինչ ենք ուզում, ու ու ինչ ենք առաջարկում հասարակությանը, կամ էլ չենք ուզում, կշահოვნակենք հարաբերական խոսական marked հարաբերական խոսական գործիքներով marked սուղորտել։ Այս կարևորագույն հատվածն է մեր, հա, patent-ը, մեր երկրի նորագույն patent-ը, շրջադարձային հատվածը։ Մենք պետք է ճիշտ գտնորոշվանք։ <Nus> Ռեսսերի վրականք։ Ճիշտ ռեսսերի վրականք ենք, որտեղ մենք ճիշտ ռեսսերի վրականքնելուց մեր չծնված երեխերին հնարավորություն ենք տալիս չծնված երեխերին հնարավորություն ենք տալիս ունենալ երջանիկ, ապահով եւ արժանապետ կյանքի հնարավորություն։ հերընկար։ Սխալ ռեսսերի վրականքնելու բարակը մենք չծնված երեխերին հնարավորություն ենք տալիս վախճանվել, զոհվել ինչ որ իրադարձностей ժամանակ, որը ակուսատելի կլինի։ Հիմա այդ կարևորագույն ընդդrunնն է, եւ այդ կարևորագույն ընդդrunնը պետք է անի Հայաստանի քաղաքական համակարգը, պետական այլերի համակարգը, որոնք որ ասենք որպես կանոն պետք է լինեն, էլի, հասարակությունները մի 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 տարջը։ Հասարակությունները ունեն սոցիալական կարոստրած, սոցիալական բիջջներ եւ այդ հասարակությունների առաջնորդները որպես այդ մասին, թե ուր տան են եւ ինչ նպատակներով տան են, ինչ fix-են հետագայում, ինչ արդյունքների ակնկալիքով, լինում են պետական եւ կակ քաղաքական կակ մարզի լիդերները, ղեկավարները։ Առաջ, այսով ես հենց ռոբլեմ եմ տանում, էլի այդ ճանապարհի գիտակցման ապագայի նկատմամբ ունեցած տեսլականով, տեսլականով։ Հələ չեմ տանում, ցավոք չէր, էլի։ Իհարկե, ես էլ ասում եմ, որ խոսան մարդիկ։ սաղո Այս օպտական չեմ էսի ասում, ասում եմ, որ Մարդ կանցել ասեմ, ձեր տեսակետը ասեք, կարող եմ իմանալ, ասեք դուք իբրի ճիշտ եք խոստել ես։ Եթե ասեք իբրի ճիշտ ման ասել, հետաքրքիր է, եսը կարող եгам միանամ, ասեմ մարը գիրար դանենք։ Իմ ջանքերով դնեմ այդ հարցերում որպեսի ավելի մեծ արդյունք ստանանք։ Շնորհակալ եմ Բովանդակալի ծրույցի համար։ Խնդրեմ։ Զրուցակիցը՝ Հ միավորված աշխատանքային կուսակցության ղեկավար Գուրգեն Արսենյանն է։